Դատարան Հայաստանի վարչապետի որդուն առևանգելու գործով մեղադրվող 44-օրյա պատերազմում զոհված զինծառայող Ժորա Մարտիրոսյանի մորը Գայանե Հակոբյանի 4 տարվա ազատազրկման է դատապարտել։ Միևնույն ժամանակ դատարանը որոշեց նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմանել 1 տարի ժամկետով փորձաշրջան։ Գայանե Հակոբյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը կալանքը փոխվել է։ Նա ազատ է արձակվել դատական նիստերի դահլիճից։ Փորձաշրջանի ընթացքում Գայանե Հակոբյանի վարքագծի նկատմամբ փսկողությունը դատարանը հանձնարարել է Հայաստանի պրոբացիայի ծառայությանը։ Դաշնակցության երկու ներկայացուցչի վերաբերյալ գործն ուղարկվել է դատարան Փոքրվեդի համայնքի նախկին ղեկավար Գառնիկ Մանուկյանը եւ Արտաշատի ավականու անդամ Արտավաստ Մարկարյանը մեղադրվում են 2022-ի հունիսին անցկացված հանրահավաքին մի խումբ մարդկանց մասնակից դարձնելու նյութապես շահագրգռելու համար։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ հիշյալ անձին կազմել են ցուցակներ, հաշվառել են անձանց տվյալները, որոշակի գրառումներ են կատարել գումարներ վերցնել չվերցնելու մասին։ Մեղադրյալների բնակարաններում հայտնաբերվել եւ արգրավվել են նաեւ Հայաստան Դաշեն գրառմամբ ցուցակներ։ Սրանով էլ առանձին քրեական վարույթ է նախաձեռնվել ընտրակաշարքի վերաբերյալ գործն ուղարկվել է Հակակոռուպցիոն կոմիտե։ Սպանություն Երևանում հրազենի գործադրմամբ ներքին գործերի նախարարության ոստիկանության Արաբկիրի բաժին ահազանգ է ստացվել, որ Բաղրամյան պողոտայից դեպի Ջեյմս Բրայսի փողոց տանող հատվածում թիվու թերորդ պոլիկլինիկայի հարևանությամբ տղամարդու դիկա։ Սպանվածը քրեական պատմություններով հայտնի գնունեցի Վարազիկ Մականունով անձն է։ Դեպքի վայրում հայտնաբերվել է մեկ կրակված վարկուճ և առնանման հետքեր։ Վարազդատ Գասպարյանի հայրն իմանալով որդու սպանության մասին ինքնավնասումներ է կատարել, փորձել ինքնասպան լինել, վերջինիս տեղափոխել են հիվանդանոց։ Հայաստանի քնչական կոմիտեի կողմից կատարված քննության պարզվել են անձից խարդախության խոշոր գումար հափշտակելու, նրա առևանգման ազատությունից ապօրինի զրկելու և շորթում կատարելու դեպքի էական հանգամանքներ։ Մասնավորապես փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ դժոխք ճանաչված երիտասարդը 2023 թվականի ապրիլի 27-ին Facebook սոցիալական կայքում տեղադրված հայտարարության հիման վրա իրեն պատկանող $5,500 բարձր փոխարժեքով դրամի վերածելու նպատակով զանգահարել է հայտարարության մեջ նշված հեռախոսահամարին, ձեռք բերել պայմանավորվածություն և հայտնվել ծուղակում։ Դուժողի կամքին հակառակ նրան առևանգել են, դեպքի վայրում գտնվող երիտասարդի հայրը տեսնելով, որ որդուն տեղափոխում են, իր կամքով նրանց հետևից գնացել է նույն վայր։ Առևանգողները 1 միլիոն դրամի դիմաց բաց են թողել դուժողներին։ Դատարանի որոշման փանցավոր արարքներում ներգրաված 5 անձանցից 3-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Իրանի քաղաքացի Աշան օժանդակել է այնտեղ բնակվող ՄՄ-ին Իրանից Հայաստան տեղափոխել առանձնապես խոշոր չափերի 350 կիլոգրամ հերոին տեսակի թմրամիջոց, այնուհետև արտահանել Նիդերլանդների թագավորություն։ Պետեկամուտների կոմիտեի քնչական վարչությունում քրեական վարույթի նախաքննությամբ արձվել է, որ ՄՄ-ն գործով չբարձված հանգամանքներում ձեռք է բերել հերոին տեսակի թմրամիջոց և իբրև 4 խմորիչ 1715 արկղերի հետ միասին բարձել է ավտոմեքենան ու առաքել Հայաստան։ Սակայն մաքսանենգությամբ Նիդերլանդների թագավորություն տեղափոխելն ավարտին չի հասցվել, քանի որ Հայաստանի մաքսային ծառայության աշխատակիցները հայտնաբերել են թմրամիջոցը։ Աշն մեղավոր է ճանաչվել, նրա նկատմամբ պատիժը նշանակվել ազատազրկումը 9 տարի ժամկետով։ Օրերս պետեկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության Սվարտնոց բաժնի աշխատակիցները Հայաստանից Ավստրալիա առաքվող միջազգային սուրհանդակային առաքանին ենթարկել են մաքսային հսկողության։ Զննման արդյունքում հայտնաբերվել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի զանգվածով լցված կազմերով պատրաստված երկու գիրք, որոնց ընդհանուր քաշը կազմել է 1.5 կիլոգրամ։ Առաքանին ուղարկող Իրանի քաղաքացի Էվան հայտնաբերվել և ձերբակալվել է։